Samson Ստեփանյանը Գոյ թատրոնում շուտով հանդես կգա մոնոներկայացմամբ։ Հիմա փորձերն է անում։ Դերևս մայիսի 11-ին կառավարության նիստում Գոյ թատրոնը Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնին միավորելու մասին որոշում կայացվեց։ Եվ չնայած դրան թատրոնը շարունակում է փորձեր անել, ներկայացումներ խաղալ։ Ողջ հունիսին ի դեպ դրանք անվճար են։ Գոյի գեղարվեստական ղեկավար Արթուր Սահակյանն ասում է, աշխատելը դժվարացել է, բայց չեն հանձնվում։ Մենք սկսել ենք լիարքան և այս նրվային ֆոնի մեջ շատ դժվար է Շեքսպիր փորձել, այդ աստիճան պատասխանատու բան փորձել, այդ կազմով փակել են մեր, ուրեմն այն հաշիվը, որովից մենք կարողանում ենք ծախսեր անել և դեկորացիա պատվիրել, լիարքան արդեն պիտի գնալ բեմ, մենք դա կասացրեցինք, որտեվ այդպես եղավ, դե նրվային վիճակը զզվելի է։ Այնուամենայնիվ թատրոնը ոչ մի կերպ չհամակերպվեց կառավարության որոշման հետ։ Ավելին, դրանից հետո բողոքի ալիք բարձրացրեց և իսկական գոյամարտ սկսեց հանուն թատրոնի։ Բանը հասավ նրան, որ գոյը դատական հայց ներկայացրեց կառավարության որոշման դեմ։ Հիմա արդեն թատրոնից պնդում են, կառավարության գործողություններում խախտում են հայտնաբերել, որը հաստատել է նաև վարչական դատարանը։ Վերջինն ուսումնասիրել է այս տարվա մայիսի 11-ի թիվ 701N որոշումը և եզրակացրել, որ այն ենթաօրենսդրական նորմատիվ իրավական ակտ չէ, քանի որ չի պարունակում վարքագծի պարտադիր կանոններ անորոշ թվով անցանց համար, այլ նորմատիվ իրավական ակտի հիման վրա և դրան համապատասխան ընդունված ներքին իրավական ակտ է, որը սահմանում է վարքագծի կանոն այն անձանց խմբի համար, որոնք դա ընդունող մարմնի հետ աշխատանքային, քաղաքացիա իրավական կամ վարչական հարաբերությունների մեջ են կամ օգտվում են դա ընդունող մարմնի ծառայություններից կամ աշխատանքներից։ Հենց դատարանը ֆիքսեց, որ սա խախտում է եղել, և դատարանը հաստատեց, որ դա ՆՆ, որը որ պետք է վերաբերվեր անթիվ մարդկանց կամ կազմակերպություններին, այդպես չի։ Սա ներքին է, վերաբերվում է երկու կազմակերպությանը՝ Գոյ թատրոնին և Սունդուկյան թատրոնին։ Այսքանով դատարանը բավարարեց և հետ տվեց մեր դիմումը և ասեց, քանի որ սա, այո, ճիշտ եք դուք, սա ՆՆ չի, նորմատիվ իրավական ակտ չի և անհատական է, պետք է տնորենը դիմի մեզ։ Հիմա արդեն ըստ կարգի թատրոնի տնորենն է հանդես եկել երկրորդ հայցադիմումով։ Ֆակտոր TV-ին թեմայի շուրջ մեկնաբանություն խնդրեց կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից։ Հասարակայնության հետ կապերի և տեղեկատվության վարչությունից մեզ տեղեկացրեցին, որ նախարարությունն այս տարվա հունիսի 9-ին ստացել է Գոյ թատրոնի անձնակազմի 23 աշխատակցի կողմից ստորագրված հայցադիմում։ Սակայն հայցադիմումի ընթացքի վերաբերյալ դատարանի կողմից որևէ որոշում չի ստացել։ Միաժամանակ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը Դատալեքս համակարգից տեղեկացել է, որ նշյալ վարչական գործով այս տարվա հունիսի 14-ին կայացվել է որոշում, համաձայն որի Գոյի 23 աշխատակցի ընդդեմ Հայաստանի Հանրապետության կառավարության այս տարվա մայիսի 11-ի թիվ 701N որոշումը անբավեր ճանաչելու պահանջի մասին ներկայացրած դիմումի ընդունումը մերժվել է։ Նրանք կարող են չստանալ դատարանից որոշում, որովհետև նախարարությունը հանդիսանում է երրորդ կողմ, ոչ թե պատասխանող կողմը կառավարությունն է, դրա համար գուցե եւ նրանք չստանային որոշում իրենց տրվող, բայց մենք որպես հայցվոր պարտավոր էինք բոլոր կողմերին ուղարկել, ինչի մասին որ խոսքը լինելու է, մենք ուղարկել ենք իրենց Սունդուկյան թատրոնի եւ Գույքի կոմիտեին, քանի որ իրենք ներգրաված են այս քաշքշուկի մեջ, հա։ Նախարարությունից նաև նշել են, որ իրենց կողմից դատական գործընթացի վերաբերյալ որևէ մեկնաբանություն տալը նպատակահարմար չէ։ Արթուր Սահակյանը շեշտում է, իրենք նախարարության հետ քննարկելու բան այլևս չունեն։ Փոխարեն նա կնկալում են Թատերական համայնքի, մասնավորապես Սունդուկյան թատրոնի համարժեք արձագանքը։ Կոլեգա, թատրոնում աշխատում ես, մերն էլ է թատրոնը, ձերն էլ է թատրոնը, ի՞նչ պրոբլեմ ենք միջև այսօր ես ու դու ունեցել։ Որևէ պրոբլեմ կա, այս թատրոնը քեզ ինչով է խանգարում։ Դու ունես քո փոքր բեմը, դու հիմա խաղում ես Բաքուն, դու խաղում ես քո ակվարիումում, դու ամբողջ շենքը սարքել ես բան արենդատալու տարածք, ես դերասաններին չեմ ասում, Սունդուկյանը, այդ լույսը ունեք, այդ բանը ունեք, ինչ որ պրոբլեմ կա Գոյի թատրոնի հետ, դուք ինչ եք լուր, թատրոնը փակվում, ձեզ ձեռա տալի։ Սարգիս Արզումանյանն էլ պնդում է, որ Գոյի Սունդուկյանին միավորելու գործընթացում էլի են խախտումներ եղել։ Բեմարվեստի ազգային փորձարական Գոյի կենտրոն, սա կոչվում է, ազգայինը դա չափորոշիչ է,
ազգային տրվում է միայն բացառիկ թատրոններին կամ կազմակերպություններին, այստեղ ազգային Գոյ թատրոն եւ Սունդուկյանի ազգային թատրոն, երկու ազգային թատրոն իրենք չեն կարող, օրենքով չեն կարող միացնել, որովհետեւ ազգային տրվում է, նորից եմ ասում, իր տեսակի մեջ բացառիկին ու մեկ կազմակերպությանը, այստեղ նաեւ օրենք չկա ազգայինից զրկելու, հասկանում եք, իրենք զրկում են առանց օրենքի եւ միացնում են. Իսկ որքան կտևի իրավական այս գործընթացը եւ ինչպես այն կանդրադառնա թատրոնի գործունեության վրա։ Սարգիս Արզումանյանը նշում է, եթե երկրորդ հայցադիմումը վարույթ վերցնեն եւ գործը սկսվի քմբել, գործընթացը կարող է ձգվել մինչեւ 4 տարի։